Սուրբ Սարգիս եկեղեցու եւ Դավիթ-բեկ փողոցի միջնամասի կասկադային հատվածը մարդաշատ էր։ Փոքրից մեծ բոլորն այստեղ էին մեկ նպատակով՝ մասնակցելու ծառատունքի։ 6 հեկտար տարածքի վրա մի քանի ժամում տնկվեց 1300 ծառ եւ ավելի քան 200 մշտադալար թուփ։ Վերջին 3 տարվա ընթացքում բացի այս 6 հեկտարից մոտավորապես 48 հեկտար տարածքի վրա մենք տնկել ենք 20000 ծառեր եւ այս աշխատանքները մենք ուզում ենք ծավալները էլ ավելի մեծացնել եւ ամենամեծ մեր ծրագիրը, որ հաջորդը պլանավորում ենք մոտավորապես 250 հեկտար տարածքի վրա Դալմայի այգիներում անտառի վերականգնման աշխատանքներն են լինելու։ Որպեսզի ծառատունքից հետո ծառերի կպչողականության խնդիր չծագի, քաղաքապետի խոսքով նախապես լուծել են տարածքի ոռոգման համակարգի հարցը։ Փորձը ցույց է տվել նախկին վատ փորձը, որ առանց այդ ոռոգման համակարգի ներդրման ծառերի կպչողականությունը շատ ցածր է լինում եւ այդ իսկ պատճառով բոլոր այն ծրագրերը, որ վերջին 3 տարվա ընթացքում Երևանի քաղաքապետարանը իրականացրել է, բոլորը զուգորդվել են նաեւ ոռոգման համակարգի ներդրմամբ։ Կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանություն ՀՕԱԿ-ի տնօրեն Արմեն Բեգոյանը նշեց, նոր Նորքի կասկադային այս հատվածում ստեղծվում է Երևանի 5-րդ ուրբան քաղաքային անտառը։ Վստահ է, ինչպես նախորդ 4 անտառների դեպքում, այստեղ էլ ծառերը բարձր կպչողականություն կունենան։ Ընդհանուր Երևան քաղաքում կպչողականությունը 94-95%։ Սա չլսված բան է։ Այստեղ մենք պատրաստվել ենք, մասնակցել են մեր գիտնականները, կազմել են սխեմաներ տնկման։ Այդտեղ շատ նրբություններ կա, որ հիմա մենք չենք մտածում, օրինակ են քարքարոտ մասերում տնկվում են նշանիներ, ավելի ֆասադային մասում տնկվում են դեկորատիվ ծառեր, այսպես կա մասնագիտական մի շարք նրբություններ նաև, որոնց կիրառման արդյունքում է, որ այդ նոր ստեղծվող քաղաքային ուրբան անտառները իրավունք ունեն ապրելու հետագայում եւ իհարկե լուծելու մեր քաղաքի, մեր բնակիչների համար մեծ խնդիր։ Հաշվի առնելով տարածքի առանձնահատկությունները տնկվել են շուրջ 800 պտղատու ծառեր, հիմնականում ծիրանենի, խնձորենի, սալորենի, նշենի, թթենի։ Տնկվել են նաև դեկորատիվ ծառեր։ Դեկորատիվ ծառատեսակների մասով այս մեծ 10-15 տարեկան ծառերը, սրանք ձիակասկեր են, այսինքն ժողովրդական լեզվով ասեմ, այդ կաշտաններն են, որոնք շատ գեղեցիկ ծաղկում են, որոնք սոսիների նման մեծ սաղարթ են ձևավորում, հսկա ծառեր են եւ տեսեք հատուկ է տնկված, որպեսզի այս հովը հետագայում փակի այս աստիճանավանդակները։ Բեգոյանի խոսքով արդեն այս տարվա ամռանը որոշ ստվերային գոտիներ կձևավորվեն, քանի որ արդեն տնկվեցին նաեւ բավականին մեծ չափի ծառեր։ Մոտ 1 շաբաթից կիրականացվեն եւս 1 քաղաքային անտառի տնկման աշխատանքներ աշտարակից Երևան մոտ գործող հատվածում։ Քրիստինե Թորոսյան, Էդգար Դավթյան, լուրեր